լավ որ Աստված ունենք։ Как хорошо, что у нас есть Бог. Ինչ վատ կլիներ, որ մենք Աստված չունենայինք։ Как плохо было бы, если бы у нас не было Бога. Գիտեմ, երբևիցե պատկերացրել ես, որ եթե Աստված չլիներ, ինչ կլիներ։ Не знаю, ты думал, если бы не было Бога, что было бы тогда? Անկամ չարժե պատկերացնել։ Даже не стоит думать, представлять. Փառք Աստծո, որ Աստված ունենք։ Но слава Богу, что у нас есть Бог. Ամեն, ու մեր Աստված կենթանի И Աստված։ наш Бог, Он живой Бог. Ինքը հերո Աստված չի։ Он недалеко. Ինքը մոտ է մեզ։ Он близок к нам. Անկամ մոտ, որ իր հոգին ա դրել մեր մեջ։ Настолько близок, что свой дух вложил в Ու нас. փառք Աստծո։ Слава Богу. Դրա համար էլ միշտ վստահ լինենք, Поэтому мы всегда должны быть уверены, որ Աստված մեզ հետ է։ что Бог с нами. Ամեն։ Եթե Հիսուսն է քո Տերը։ Если Иисус твой Господь, Ես ուզում եմ հարցնեմ, եթե կա մեկը այստեղ, որ դու երբեք Հիսուսին չես ասել, իմ Տերը դարձիր։ есть здесь кто-то, кто никогда не говорил Иисусу, будь моим Господом, Եվ երբեք չես ասել, ներիր իմ մեղքերը։ и никогда не говорил, прости мои Եվ грехи, երբեք չես ասել, ես իմ կյանքը քեզ եմ տալիս։ и никогда не говорил, я свою жизнь отдаю тебе. Հենց հիմա արա դա սիրելիս։ Прямо сейчас сделай это, Անկամ քո մտքի մեջ։ даже в своем разуме. Գիտես Աստծո խոսքը չնայած ասում է, որ շուրթերով դավանես ավելի Слово լավ։ Божие говорит, чтобы ты исповедал устами. Это будет лучше. Նրան Տեր Его Господом եւ Փրկիչ։ и Спасителем. Եկեք ասենք Հիսուս, Давайте скажем, Иисус, դու ես իմ Տերը, Ты мой Господь, ես իմ կյանքը քեզ եմ տվել я свою жизнь отдал Тебе եւ ուզում եմ քեզ փառավորեմ։ и хочу Тебя прославить. Եթե դու այդ մարդն ես, որ այս աղոթ կարել ես, Если ты тот человек, который сделал эту молитву, վստահ եղիր, որ Աստված քեզ հետ ասել։ будь уверен, что Бог с тобою Եվ երբեք չի թողնի։ и никогда не оставит. Ամեն։ Ու որքան շատ ես Աստծո հետ ապրում, И чем больше ты живешь с Богом, այդքան ավելի շատ ես գիտակցում, թե ինչքան երանելի ես դու, тем больше ты осознаешь, насколько ты блажен, որ Տեր ունես։ что у тебя есть Господь. Ամեն։ Ես ու դու անտես չենք։ Мы с тобой Не без Господа։ не без Господа. Ես ու դու անտես չենք։ Мы с тобой не без Եվ Господа. դրանով ենք մենք երանելի։ И поэтому мы с тобой блаженны. Ամեն։ Այս աշխարհում չկա մի բան, որ մարդը ունենա ու ասի, այնքան երանելի եմ, որ ես ունեմ։ Нету такого, чтобы человек в этом мире что-то имел и сказал, настолько я блажен, что это Ուզում имею. եմ քեզ հարցնեմ սիրելի։ Хочу спросить тебя, Կա քո կյանքում մի բան, որ դու ասում ես, այս ինչ բանը ես ունեմ, դրա համար այնքան երանելի մարդ եմ ես։ есть что-то в твоей жизни, что ты имеешь, и ты думаешь, насколько я блаженный человек. Անկամ շատ բաներ կա, որ ժամանակավոր ուրախացրել են մեզ։ Да, много вещей, которые временную радость нам причиняли. Դա լավ է, բաներ կան, որ ուրախացնում են։ Есть вещи, это хорошо, когда радость нам Բայց չկա приносит. մի բան նյութական։ Но нету ничего материального Այս կյանքի մեջ որ դու ունենաս, դու ասես այնքան երանելի մարդ եմ, որ в этой ես жизни, ունեմ։ чтобы ты имел и говорил, настолько я блаженный человек. Մենակ եթե տուն ունես, Например, если ты имеешь дом, դա լավ է, չէ՞ որ տուն это ունես։ хорошо, что ты имеешь дом. Բայց դու չես ասում, չէ, այնքան երանելի մարդ եմ, որ Но ես ты не տուն говоришь, ունեմ։ насколько я блаженный человек, что имеет дом. Որովհետև այդ տնով ուրախացել ես, հետո այդ տունը քեզ համար սովորական է դարձել։ Потому что ты радовался этим домом, а потом он стал, Բայց чем-то իրականում դա обычным. երանելի լինելու բան էլ չի դա։ Но на самом деле это не повод, чтобы быть блаженным. Բայց իհարկե կան մարդիկ, Но есть люди, որոնց դու ունես քո կյանքի մեջ ու դու ասում ես երանելի են, որ իրան ունեմ իմ կյանքի մեջ։ люди, которых ты имеешь в своей жизни, и ты говоришь, блажен я, что этих людей имею в своей Օրինակ жизни. քո ընտանիքը, Например, твоя семья, քո ծնողներին, твои родители, քո երեխաներին, твои дети, եղբայրներին, քույրերին եկեղեցու братьев, մեջ։ сестер в церкви. Ես լինում է երբեմն եղբայրներով նստած ենք լինում Иногда бывает, мы братьями сидим ու мտածում ենք ինչ կարելի է անել и думаем, что можно сделать եկեղեցու մեջ կամ եկեղեցու в համար церкви или для церкви. ու պահի տակ И в մի моменте, քանի անգամ եղել է այդպես несколько раз было так. ասել ենք իրար Мы говорили друг другу. բայց ինչ լավ մարդիկ ունենք մենք եկեղեցում Но насколько у нас замечательные люди есть в церкви. չգիտեմ դու եւ մտածել ես дրա Ты մասին думал об этом, например, որ այն եկեղեցին որի մեջ դու կաս что та церковь, в которой ты есть, ինչքան լավ մարդիկ կան как много замечательных ով է людей. մտածել այդպես Кто думал так? գիտես մենք երբեմն իրար ասում ենք Мы иногда говорим друг другу. ես կնոջս հետ էլ իրար ասում ենք ինչ լավ մարդիկ կան մեր եկեղեցում И мы с
женой тоже говорим, и говорим, какие хорошие люди есть в нашей церкви. Երբեմն խոսում ենք մեր երեխաներից եկեղեցու, Иногда мы говорим о наших детях ու из ասում ենք, церкви. բայց ինչ լավ երեխաներ ունենք մենք եկեղեցում։ И говорим, какие у нас хорошие дети в церкви. Երբեմն էլ խոսում ենք երիտասարդների Иногда մասին, говорим о молодежи. երիտասարդներ լսում եք, Молодежь, слышите? եւ ասում ենք, ինչ լավ երիտասարդներ մենք И ունենք։ говорим, какая хорошая молодежь у нас. Ու իրապես И действительно, կան մարդիկ, որ դու երանելի ես, որ ունես այդ մարդկանց есть люди, կյանքի մեջ։ которых ты имеешь в своей жизни, ты Ինչ լավ է, блажен. որ մենք ունենք իրար։ И как хорошо, что мы имеем друг друга. Ամեն։ Դա էլ է, չէ՞ Это երանելություն։ же ведь тоже блаженство. Բայց դա կատարյալ երանելություն չի։ Но это не совершенное Գիտես блаженство. ինչու։ Знаешь Որ почему? անգամ քո երեխան, որով դու երանելի ես, Потому что даже твой ребенок, которым ты блажен, կարող է քեզ բարկացնել, может тебя гневать. կամ քո հույսերը չարթարացնել, Или твоих надежд не оправдать. կամ քո հարազատը Или твой родной человек. ինչ որ մի բանով տրտմեցրել է քեզ։ Чем-то тебя огорчил. Մի բանով չի հասկացել քեզ։ Чем-то тебя не понял. Կարա լինի, չէ՞ այդպես։ Может быть так. Դրա համար էլ ասում եմ, դա կատարյալ երանելություն չի։ Поэтому я говорю, что это несовершенное блаженство. Ես սրտից մեջ կա սրա մասին խոսեմ։ И в моем сердце есть говорить об этом. Ուզում եմ ասեմ քեզ, Хочу сказать тебе, պետքա պատրաստ լինես, ты должен быть готов, որ այն մարդիկ, ումով դու երանելի ես, чтобы те люди, которым ты блажен, կարող է քեզ հոգսի պատճառ դառնան, могут стать поводом կարող է для տրտմության պատճառ դառնան, печали, կարող է ինչ-որ դժվարություն պատճառել, могут тебе какую-то трудность причинить, կարող է քեզ նեղացնեն անգամ, могут тебя обидеть. բայց дու պետքա պատրաստ Но լինես, ты должен быть готов. եւ երբ որ նայում ես, И когда որ смотришь, մեկը դու իրանով երանելի ես, что ты все равно им блажен, այդ ժամանակ Тогда- դու ավելի շատ քեզ տեսնում ես երանելի, քան թե դժբախտ, ты себя больше видишь блаженным, нежели несчастным. քան թե այն дժվար բաները, որ այդ մարդու հետ կապված են։ Нежели те трудности, которые связаны с этим Ու человеком. տեսնում ես, որ ինչքան հեշտ է մնացած հարցերը լուծում։ Ты тогда видишь, насколько просто остальные вопросы решаются. Ամեն։ Դու չես կենտրոնանում խնդիրների վրա։ Ты не сконцентрируешься тогда на проблемах, Դու կենտրոնանում ես նրա վրա, որ դու այդ մարդով երանելի ես։ ты концентрируешься на том, что ты блажен этим человеком. Նրա համար պատրաստ եղել, որ կարող է երեխատ բարկացնի քեզ։ Поэтому будь готов к тому, что ребенок может тебя огорчить, Բայց այդ гневать. հարցը լուծվում է։ Но эти вопросы решаются, Ամեն։ Եթե դու երանել ես։ если ты блажен. Բայց այսօր Но сегодня ես ուզում եմ խոսեմ, я хочу говорить, որ ես ու դու երանելի ենք, что я и ты блаженны, որ ունենք մեկին, что имеем одного, որը երբեք մեզ չի տրտմեցնում, того, который нас никогда не огорчает, երբեք մեզ հոգս չի պատճառում, который никогда не становится бременем, երբեք ցավ չի պատճառում, никогда боли не причиняет. միշտ մեզ հասկանում է, Он всегда нас понимает, դժվարություն մեզ չի տալիս не дает нам трудностей, եւ երբեք չի թողնում մեզ но и никогда нас не оставляет. եւ անչափ անսահման սիրում է մեզ։ И безмерно нас любит. Դա մեր Աստվածն է, Это наш Бог. դա մեր Տեր եւ մեր Աստվածն է։ Это наш Господь и Бог. Ամեն։ Ամեն։ Սա դեռ իմ քարոզը չէր։ Это еще не моя проповедь. Այսօր ուզում եմ սկսեմ Եփեսացիս առաջի գլխից։ И хочу начать с Ефесянам 1 главы. Հալելույա։ Փառք մեր Աստծուն, Слава нашему Богу. փառք մեր Աստծուն։ Слава нашему Богу. Թող փառավորվի նրա անունը այստեղ։ Пусть Его имя прославится на этом Երրորդ месте. խոսքն ասում է. 3 стих говорит: Օրհնյալ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրհնեց ամեն հոգեվոր օրհնությունով երկնավոր բաներում Քրիստոսով։ Благословен Бог и Отец Господа нашего Иисуса Христа, благословивший нас во Христе всяким духовным благословением в небесах. Նորից եմ կարդում։ Снова читаем. Օրհնյալ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրհնեց ամեն հոգեվոր օրհնությունով երկնավոր բաներում Քրիստոսով։ Благословен Бог и Отец Господа нашего Иисуса Христа, благословивший нас во Христе всяким духовным благословением в Այսօր իմ небесах. խոսքը կոչվում է այսպես. Сегодня мое слово называется так. Ինչ է տվել Աստված։ Что дал Бог? Ինչ է տվել Աստված։ Что дал Бог? Ես քեզ կասեմ սրելիս։ Я скажу, возлюбленные, Անկամ այն մարդկանց ումով մենք երանել ենք, էլի Աստված ա տվել։ даже те люди, которыми мы блаженны, Бог дал. Այնքան կարևոր է, Насколько որ важно, մենք գիտակցենք, чтобы мы որ осознали, մենք հավատանք, чтобы мы թե верили, ինչեր է տվել Աստված մեզ։ что дал Бог нам.
Եվ մենք երջանիկ ենք դրանով, И мы тогда счастливы այն ամենով, ինչ որ Աստված ա մեզ տվել։ тем, что дал нам Бог. Մենք կարող ենք մտածել ինչ է տվել Мы можем Աստված։ думать, что нам дал Бог. Մենք կարող ենք չտեսնել Աստծո տվածը Мы можем не առայժմ, видеть того, что еще Бог дал բայց нам. Աստծո խոսքն ասում Но է, Слово Божие говорит, որ օրհնյալ է Աստված блажен Бог եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը, и Отец Господа нашего Иисуса որ Христа, մեզ օրհնել է, который благословил нас. խնդրում եմ քեզ ասա ինձ օրհնել է։ Прошу, скажи, Он благословил Ամեն меня երկնավոր օրհնություններով, всяким небесным благословением, ամեն երկնավոր всяким օրհնություններով духовным благословением Քրիստոսի մեջ։ во Христе. Ամեն։ Ամեն։ Ու դա երկնային բաներ է, И это небесное, դա հոգևոր բաներ это է, духовное. մինչև որ До того, գալիս է դառնում է ֆիզիկական, пока приходит и превращается в եւ գալիս է физическое դառնում է նյութական, и становится материальным. եւ դրանք հոգևոր կյանքի համար են, И это для духовной жизни, եւ դրանք նաեւ նյութական կյանքի и это համար են։ также для материальной. Այն ինչ որ Աստված ինձ ու քեզ Физической жизни, տվել то, է։ что Бог дал нам. Անկամ բաներ կա, Есть вещи որ даже, մենք դեռ չենք տեսնում, которых мы не видим. որովհետեւ այդ պատրաստված բաները Потому что то, что Он приготовил, նախ եւ առաջ մենք պետք է իմանանք, որ դա կա։ прежде всего мы должны верить, что это есть, знать, что это есть. Որտեղից ենք իմանում։ Откуда мы знаем? Նրա խոսքից, Из Его Слова, նրա խոստումներից։ из Его обещаний. Մենք տեսնում ենք նրա անգամ նա անձամբ մեզ է Мы խոստանում։ видим, что Он лично нам это обещает. Եվ մենք гիտենք, И мы знаем, որ ինքը խոստացել что Он է։ обещал. Ուզում եմ քեզ ասեմ, Хочу сказать тебе, ինչ որ Աստված քեզ то, խոստացել что է, Бог тебе обещал, ինքը արդեն պատրաստել Он է։ уже приготовил. Ամեն։ Ինչ որ Աստծո խոսքը ասում է, То, что говорит Слово, ինքը արդեն պատրաստել է իմ Он ու քո уже համար։ приготовил для меня и тебя. Հալելույա։ Հալելույա։ Аллилуйя. Երանի թե իմանայինք ինչեր է պատրաստել։ Если бы мы знали, что Он приготовил, Երանի թե իմանայինք։ если бы мы знали, что Он приготовил, Ո՞վ է մտածել Երանի թե իմանայ Աստված ինչ է պատրաստել։ кто думал, если бы мы знали, что Бог приготовил? Այսօր մարդիկ մտածում են, И сегодня люди думают, տեսնես այս աշխարհը ինչ է պատրաստել մեզ интересно, համար։ что этот мир приготовил для Վաղվա нас. օրը ինչ է պատրաստել մեզ Завтрашний день համար։ что для нас приготовил? Ումից ասես սպասում ենք։ И мы от кого угодно ожидаем. Հա լավ է մտածի դրա մասին։ Да, хорошо думать об Ես этом. քեզ կասեմ мտածելու տեղը ավելի շատ աղոթի дրա մասին։ Я скажу, лучше больше молись, нежели думай. Բայց ավելի կարևոր է Но важнее իմանանք знать, ու հավատանք, и верить, թե ինչեր ունի պատրաստած Աստված մեզ что համար։ Бог приготовил для Ինչեր нас. է ինքը արդեն պատրաստել Что որ Он տա уже մեզ։ приготовил дать нам. Ու հնարավոր է դու բաներ կա, И, возможно, есть вещи, գիտես որ Աստված ասել է, которые ты знаешь, что Бог говорил, բայց դեռ չես տեսնում։ но этого ты еще не видишь. Գիտեք, երբ որ Աստված Աբրահամին կանչեց, Знаете, когда Бог призвал Авраама, Ծննդոց 12-ում ենք տեսնում ենք, в Бытие 12 главе мы видим, որ Աստված Աբրահամին ասեց. что Бог сказал Аврааму, Արի իմ ետևից, иди за мною, եւ ես քեզ մեծ ազգ եմ շինելու։ и я тебя сделаю великим народом. Աբրահամը խելոք գնում է իր Աստծո հետևից։ И Авраам идет спокойно за Աստում Богом. են տարիներ, И проходят годы. բայց Աբրահամը Но Авраам, անգամ մեկ երեխա էլ չունի։ у него даже нету одного ребенка. Բայց Աստված ասել է, Но Бог сказал, որ քեզ մեծ ազգ եմ շինելու։ я сделаю тебя большим народом. Եվ օրհնելու եմ И քեզ։ благословляя, благословлю тебя. Քեզ օրհնողներին օրհնելու եմ, քեզ անիծողները անիծված են լինելու։ Благословляющих тебя благословлю, а проклинающие тебя будут прокляты. Տեսեք ինչ տեսակի խոստում է տալիս, И смотрите, какого вида обетования, բայց հարցը обещания. սրանում Աբրահամը չի տեսնում։ Но вопрос в том, что Авраам этого не видит. Բայց ճշմարտությունը նա է, Но реальность в том, որ Աստված դա ունի արդեն։ у Бога это уже есть. Դա այդ հոգևոր օրհնությունն է Это духовное благословение երկնավորներում, в небесах, որը դեռ Աբրահամը չէր տեսնում։ которое Авраам еще не видел. Նայեք 15-րդ գլուխը։ 15 глава. Աբրահամը արդեն գնում էր Авраам уже идет Աստծո հետևից։ за Богом. Եվ ծննդոց 15-ում, И в Бытие 15 главе, տեսեք առաջի խոսքից։ с 1 стиха, Այս բաներից հետո տեսիլքում Եհովայի խոսքը Աբրամին եղավ ասելով. Մի վախիր Աբրամ, ես քեզ համար վահանեմ, քո վարձքը խիստ շատ է։ после всех происшествий было слово Господа к Аврааму в видении и сказано: «Не бойся, Авраам, я твой щит, награда твоя весьма велика». Եվ Աբրամն ասեց. Ով Տեր Եհովա, ինձ ինչ ես տալիս, քանի որ առանց զավակի եմ մնացել եւ իմ տան տիրող նահա Դամասկացի Եղիազարն է։ Авраам сказал: «Владыка Господи, что ты дашь мне,
Я остаюсь бездетным, распределитель в доме моем этот Елиазар из Дамаска. Աստված ասում է, Бог говорит, Աբրահամ մի վախեցի։ Авраам, не бойся, Վարձքդ խիստ շատ է։ награда твоя велика. Բացի այդ Աբրահամը հիշում է, որ Աստված ասել է, քեզ մեծ սերունդ եմ И դարձնելու։ кроме того, Авраам помнит, что Бог сказал, что я тебе сделаю, Հիմա էլ Աստված եկել է նորից ասում է վարձքդ շատ է։ у тебя будет большой народ, и сейчас Бог говорит, что твоя награда весьма Ու велика. Աբրահամն ասում է, И Авраам говорит, ինչ ես տվել ինձ что ты Տեր Աստված, дал мне, Господь? որովհետև զավակել չունեմ։ Потому что у меня даже нету ребенка. Այսօր ուզում եմ խոսեմ, ինչա տվել Աստված։ И сегодня я хочу говорить, что дал Господь. Գիտես, լիս կարևոր չի թե դու ինչ ես հիմա տեսնում։ И не важно, возлюбленный, что ты сейчас видишь. Կարևորը թե Աստված ինչա պատրաստել։ Важно, что Бог приготовил. Եվ Աստված И Бог, 4-րդ խոսքից կարդամ։ с 4 стиха, Ասում է Աբրահամին. и говорит Господь Եվ ահա Аврааму, Եհովայի խոսքը եղավ դեպի նրան ասելով. Նա քո ծառան չի ժառանգի քեզ, այլ նա որ քո մեջքիցը դուրս կգա, նա կլինի քո ժառանգը։ и было слово Господа к нему, и сказано, не будет он твоим наследником, но тот, который произойдет из чресел твоих, будет твоим Եվ наследником. նա դուրս հանեց Աբրահամին եւ ասեց. դեպի երկինքը մտի կարա եւ աստղերը հաշվիր, եթե որ կարող ես նրանց հաշվել։ Եվ ասեց նրան. այսպես կլինի քո սերունդը։ И вывел его вон и сказал, посмотри на небо и сосчитай звезды, если ты можешь счесть их. И сказал ему, столько будет у тебя потомков. Եվ Աստված И Бог Աբրահամի այդ խոսքերին, на слова Авраама, որ Աստված ինչ ես ինձ տվել։ что ты дашь мне, Бог? Ասում է դուրս արի, Он говорит, выйди, աստղերը հաշվի։ сосчитай звезды. Ով է փորձել աստղերը հաշվի։ Кто пробовал сосчитать звезды? Իսկ ում մոտ է ստացվել А у հաշվի։ кого получилось их сосчитать? Ասեց, եթե կարող ես հաշվի, Он говорит, если можешь счесть, сосчитай. խելքիցը դուրս բանա, չէ, հաշվել աստղերը։ Как это? Это уже безумие посчитать звезды. Դա անհնարին բան Это է։ Եվ невозможно. Աստված ասում И է. Бог говорит, Այդքան շատ եմ անելու քո սերունդը։ вот так приумножу твой род, твое Աստված семя. ասում է, И Бог говорит, Աբրահամը չի տեսնում, и Авраам не видит этого, որովհետև մի զավակել չունի, потому что у него даже нету одного բայց ребенка. Աստված արդեն պատրաստ է։ Но Бог уже Ուզում предготовил. եմ քեզ ասեմ սիրելիս։ Хочу сказать тебе, Աստված արդեն պատրաստ է։ Бог уже приготовил. Այն ամենը, ինչը ինքը քեզ համար ունի, То, что Он имеет для тебя, այն ամենը, ինչը դու գիտես, որ նրա խոսքը քեզ խոստանում то, է, что ты знаешь, что Его Слово обещает այն тебе, ամենը, ինչի համար դու աղոթել то, ես, ты за что молился, եւ դու գիտես, И ты որ знаешь, քո Աստված что твой Бог, հավատարիմ է, Он верен, աղոթք լսող է, слышит молитвы, կյանք փոխող է, меняет жизнь ամեն հարցերի պատասխան տվող и է։ дает ответ на все молитвы. Ուզում եմ քեզ ասել, Хочу сказать այդ тебе, Աստված этот ինքը Бог, պատրաստած ունի երկնքում։ Он имеет приготовленный на небесах. Իհարկե дու հիմա մտածում ես, Конечно, ты сейчас думаешь, իսկ կարողա ոչ ամեն ինչը։ а может быть не все. Գիտես ես դրան ինչ Знаешь, что կպատասխանեմ։ я отвечу на это? Մինչև դա մտածելը, До того, как ты об этом будешь думать, եկ հավատա, որ Աստված պատրաստած բաներ ունի։ давай քեզ верить, համար։ что Бог имеет то, что приготовил для нас. Что-то Դու приготовлено. կարող ես ասես, Ты скажешь, իսկ եթե դա աստու կամքը չի, а если это не воля Божья? մինչ դա մտածելը, До того, как об этом ցելես подумать, եկ նախ եւ առաջ հավատանք, որ Աստված պատրաստված բաներ ունի։ давайте прежде будем верить, что у Бога есть что-то, что Он приготовил Ամեն մեկիս համար։ для каждого из нас. Այսօր, Сегодня, չգիտեմ դու ոնց, я не знаю, как ты, ես հավատում եմ, но я верю, Աստված ինձ համար պատրաստված բաներ ունի։ у Бога есть приготовленные вещи для Իհարկե меня. գիտեմ շատ մարդ կա И այստեղ, я знаю, много людей որ есть, դու հավատում ես, что ты веришь, որ Աստված պատրաստված բաներ ունի։ что у Бога есть приготовленное. Այսօր եկել եմ սիրելիս։ Сегодня я пришел. Իմ ու քո ուշադրությունը, Мое и твое իմ ու внимание, քո հայացքը мой и твой взгляд ուղղեմ երկնավորների վրա, направить в небеса, որտեղ որ Աստված պատրաստված բաներ ունի իմ ու քո туда, համար։ где Бог имеет приготовленное для меня и Ամեն։ тебя. Ամեն։ Եվ Աստված ասեց. И Бог сказал, Այ այդքան շատ է լինելու քո вот так սերունդը։ много будет твое потомство. Եվ Աբրահամը չի տեսնում, А Авраам не видит, բայց Աստված ասել но է։ Бог сказал. Մենք հետո տեսնում ենք, Мы потом видим, որ Աստված что Бог, ինչ որ ասել է, то, что сказал, դա էլ արեց։ Он то и сделал. Այսօր ես կարող եմ նայել քեզ սիրելիս, Сегодня я могу смотреть на тебя. եւ դու էլ ես հավատքով Աբրահամի И սերունդը։ ты по вере потомства Авраама. Ամեն։ Ամեն։ Հիսուս Քրիստոսի միջոցով Через Иисуса Христа մենք հավատքի սերունդ ենք։ мы потомки по вере. Ամեն։
Այսօր կատարվել է այդ խոսքը։ Сегодня исполнилось Այդ это պահին слово, Աբրահամը չէր տեսնում։ а в тот момент Авраам не видел. Ինչը դու հիմա չես տեսնում։ То, что ты сейчас не видишь, Ասեմ քեզ, скажу тебе, կարևոր չի դու հիմա տեսնում ես թե չէ։ неважно, ты сейчас это видишь Կարևորը или нет. այն թե ինչ Աստված պատրաստել է Важно, երկնքում։ что Бог приготовил. Եվ մենք դրա համար պետք է աղոթենք։ И мы для этого должны Եվ молиться. մենք դրան պետք է փափագենք։ И мы должны этого жаждать. Եվ դրան պետք է փափագենք, որ Աստված ցույց տա։ И мы должны жаждать, чтобы Бог показал. Ամեն։ Ամեն։ Եվ գիտեք ինչ ա գրված 6-րդ խոսքում։ И знаете, что в 6 стихе написано? Ասում է այսպես կլինի քո սերունդը եւ նա Աբրահամը հավատաց Տիրոջը եւ նա նրա համար արդարություն համարեց այս։ Столько будет у тебя потомков. Авраам поверил Господу, и он, Бог, вменил ему это в праведность. Ամեն։ Ամեն։ Ինչը Աստված Աբրահամին արդարություն համարեց։ Что Бог вменил Аврааму в праведность? Այն, То, որ Աբրահամը что Авраам հավատաց, поверил, որ Աստված что Бог, արդեն տվել է։ Он уже дал Այն ինչ որ ինքը խոստացել то, է։ что Он обещал. Թեև ինքը չի տեսնում։ Даже если Он этого не видит. Սիրելիներս, Возлюбленный, արդարի կյանքը жизнь праведника այնպիսի կյանք է, – это такая որ жизнь. ինքը նայում է այն բաներին, թե Աստվածը ինչ է պատրաստել։ Он смотрит на то, что Бог приготовил. Ոչ թե այն баներին, թե աշխարհը ինչ է պատրաստել։ Не на то, что этот мир приготовил. Ոչ թե այն բաներին, թե ինչ կարող է ինձ սпасվել։ Не на то, что может меня Եվ ожидать. նշանակություն չունի աշխարհում ինչ է И не կատարվում։ важно, что в мире Եվ происходит. նշանակություն չունի քո կյանքում ինչ է И не կատարվում։ важно, что сейчас в твоей жизни Դու происходит. նայում ես այն բանին, Ты смотришь на то փափագում ես այն и բանին, желаешь որ того, տեսնես, чтобы թե увидеть, ինչ է պատրաստել Աստված что քեզ Бог համար։ приготовил для тебя. Սիրելիներս, աներանելի մարդ է, այն մարդը, որ Աստծոց բաներ չունի սпасել։ Не блажен тот человек, который не имеет ожидания от Бога. Երբ է դա կատարվում։ Когда это Երբ происходит? որ դու աղոթել ես, Когда ты ու молился դեռ չես տեսել։ и еще не видел. Երբ որ քո կյանքում մի бан է եղել, Когда в твоей жизни что-то ու դու произошло, մտածում ես, էլ ոչինչ չի и ты փոխվի։ думаешь, что уже ничего не Երբ որ դու Աստծուն поменяется. խնդրել Когда ես, ты просил ու դու Бога, մտածում и ты ես, думаешь, դες մինչև կյանքի վերջել ես ձև կմնամ, ну, наверное, так и останусь до конца жизни. որովհետև դեռ չի կատարվում։ Потому что еще не произошло. Միգուցե Աբրահամն էլ էր այդ ձև մտածում, Может быть, и Авраам так думал. որ ասում էր, ինչ ես տվել որ։ И говорил, что ты дал? Բայց այսօր Но մենք сегодня տեսնում ենք, мы видим ինչ որ Աստված Աբրահամին խոսք էր տվել։ то, что Бог обещал Аврааму. Աստված արել է դա։ Бог сделал это. Աստված արել է դա։ Бог сделал Ու это. եթե ես սրան անտարբեր И չեմ, если я не безразличен к ինչու этому, համար եմ սա ասում։ почему я об этом Դու говорю? կարող ես սա լսել եւ անտարբեր Ты լինել можешь սրան։ слышать это и быть безразличным. Հա դե լավ բաներ ասում։ Ну, он говорит хорошие Հա вещи. ճիշտ բաներ ասում։ Ну, говорит правильные вещи. Ոչ։ Нет, Ես պետք է սրանով я ապրել։ должен жить этим. Աստված ինձ համար բաներ ունի պատրաստած։ Бог имеет что-то приготовленное для Աստված меня. ծրագիր ունի ինձ У համար։ Бога есть планы для Աստված меня. խոստում ունի ինձ համար։ У Бога есть обещания Աստված для արդեն меня. լիքը բան տվել է ինձ։ Бог уже дал мне многое, Բայց ինքը արդեն լիքը բանել ունի պատրաստած։ но Он имеет многое, что приготовил. Եվ իմ կյանքը շարունակվում И է։ моя жизнь Նրա продолжается в Нем. Եվ դա է արդարի կյանք, И это жизнь праведника. որ դու Когда ты հավատում ես, веришь, որ Աստված что Бог քեզ համար պատրաստած բաներ ունի։ имеет что-то приготовленное для тебя. Ամեն։ Ամեն։ Այսօր շատ մեծ գայթակղություն կա, Сегодня есть большое искушение, որ նայենք, чтобы смотрели թե աշխարհում կատարվող իրադարձությունները ինչ են պատրաստել մեզ համար։ на то, что приготовили обстоятельства, которые происходят в мире. Ու հարցը նա է, որ երբեք չգիտես էլ ինչ է պատրաստել։ И вопрос в том, что ты иногда не знаешь, что происходит. Արդեն աշխարհում այնքան բաներ են կատարվել, որ ոչ ոք չի սпасել դրան։ Столько всего в мире произошло, чего люди не ожидали. Չթվարկեմ դրանք, Не буду главный перечислять. танк. Мы хорошо это знаем. բայց ես տեսել եմ, Но я որ видел, այնքան մեծ գայթակղություն կա, какое есть большое որ искушение, Աստծուն հավատացողները чтобы верующие в Бога սկսել են սпасել, թե ել ինչ կլինի, քան թե սпасել, թե ել ինչ Աստված կանի։ больше начали ожидать, что будет в этом мире, нежели то, что сделает Бог. Ինձ հետաքրքիր չի, Мне не интересно, աշխարհը ինչ է ասում։ что мир говорит. Ես կլսեմ դա, Я это буду слушать, իմանալու համար, чтобы знать, բայց ոչ թե նրա համար, но не для того, որ ես սпасեմ դա, чтобы ожидать այլ նրա этого, համար, а для того, որ ես տեսնեմ чтобы видеть եւ աղոթեմ и молиться, եւ գիտակցեմ, и թե осознавать, Աստված ինչ է պատրաստել։ что Бог приготовил. Ամեն։ Ամեն։ Аминь.
Ինձ հետաքրքիր չի։ Мне не Ով է интересно, ասում պատերազմը կդադարի, թե չի դադարի։ кто говорит, война остановится или нет. Մենք աղոթում ենք, որ ամեն պատերազմական գործողությունները դադարեն։ Мы молимся, чтобы всякие военные действия Հիմա остановились. ումից ենք մենք սպասում։ От кого мы ожидаем? Աստծոց, От Бога. Աստծոց։ От Бога. Ամեն։ Հնարավոր չի։ Невозможно. Նայած ումից է սպասում։ Смотри, от кого ты ожидаешь? Ով ինչա պատրաստել։ Кто что приготовил? Սրելնես թող մեզ հետաքրքրի, Пусть нас интересует, թե Աստված ինչա պատրաստել։ что Бог приготовил. Եվ ոչ միայն այս երկրի համար, И не только для этой այլ земли, անձամբ страны, քո համար, но лично для тебя, անձամբ իմ ու քո համար ինչա лично պատրաստել։ для меня и тебя. Ու դա լավ աղոթք է, И это хорошая որ միշտ молитва. աղոթենք։ Чтобы мы всегда Ասենք молились. Տեր, ինչ ունես պատրաստած։ Господь, что ты имеешь приготовленное? Դրա համար Աստված ինչ է ասում։ Поэтому что говорит Бог? Ասում է կանչիր ինձ, Он говорит, призови меня, եւ ես կպատասխանեմ։ и я отвечу. Եվ ինչ կանեմ։ И что я сделаю? Ցույց կտամ Покажу այն ամեն մեծ բաները, որ դու չես մտածել դրա։ то великое и недоступное, о котором ты даже не думал. Ամեն։ Ինչ ես սպասում կյանքիդ մեջ։ Чего ты ожидаешь в своей Ինչն жизни? ես պատկերացնում, որ էլ չի փոխվի։ Что ты представляешь, что больше не Իմացի поменяется? սիրելիս։ Знай. Այն բաները, որ գիտես, որ Աստծո խոսքին հակառակ չի, Если те вещи, которые ты знаешь, что не против Слова Божьего եւ Աստծո կամքին հակառակ и не չի, против воли Божьей, իմացի, որ դու դա կարաս սпасես Աստծո։ знай, что ты этого можешь ожидать от Бога. Մի քանի վառ օրինակ ասեմ։ Несколько явных примеров. Եթե ընտանիքը քանդվում է, Если семья рушится, դա Աստծո կամքը չի։ это не воля Божья. Աստծո կամքն է Воля Божья, ընտանիքում խաղաղություն чтобы լինի։ был мир в Ու семье, ընտանիքը չքանդվի։ и чтобы семья не Ու դու պետքա рушилась. չսպասես, որ ընտանիքդ И ты не քանդվի։ должен ожидать, чтобы семья Դու պետքա рушилась, սպասես, Должен որ ожидать. Աստված ընտանիքդ պահում է, что Бог хранит семью. որովհետև այն ինչ որ Աստված է միացրել, Потому что то, что Бог соединил, թող ոչ մի մարդ չքանդի։ пусть никакой человек не разрушает. Ամեն։ Аминь. Դու գիտես, Ты որ знаешь, քո երեխան что твои պետք է дети Աստվածապաշտ լինի, должны почитать բայց դու Бога. տեսնում ես ինչ որ բաներ է իր այդ Но ты видишь, կատարում։ что-то происходит. Մի սպասի էլ ինչ կարող է լինել իր այդ։ Не ожидай, что с ним еще может произойти. Տես թե Աստված ինչ ունի պատրաստած քո երեխայի համար։ Смотри, что Бог приготовил для твоего Մենք ребенка. մտածում ենք, Мы իմ думаем, երեխայի ապագան ոնց է լինելու։ что будет с будущим моего ребенка. Եկ տեսնենք թե Աստված ինչ է պատրաստած։ Давай посмотрим, что Бог Դու приготовил. նայում ես քո ապագայում ինչ է լինելու։ Ты смотришь на то, что происходит в твоем будущем. Տես թե Աստված ինչ է պատրաստել Смотри, քեզ что համար։ Бог приготовил. Ամեն։ Եվ դա է արդարի կյանքը, И это жизнь երբ որ праведника. ինքը հավատում է, Когда он верит, որ երկնավորներում что в небесах Աստված օրհնել է մեզ ամեն հոգևոր օրհնությունով։ Бог благословил нас всяким духовным Ինչի համար է դա благословением. հոգևոր, Почему оно духовное? որովհետև առայժմ հոգու մեջ է, Потому что это сейчас еще в духе. բայց մի օր գալու է ֆիզիկականի Но մեջ։ один день придет физически. Քանիսս կվկայենք, Сколько из нас որ будут բաներ կա, որ դու свидетельствовать, սпасել ես Աստծոց, что есть вещи, которые ты կամ ожидал от սпасել ես քո Бога. երեխայի Я համար։ ожидал для своего ребенка. Եվ չես պատկերացել ոնց կարող է դա И ты լինել, не представлял, как это будет. բայց տեսել ես, Но видел, որ ժամանակը անցել է, что время прошло. ու տեսել ես, որ Աստված պատրաստել էր, И видел, что Бог приготовил. եւ ֆիզիկականի մեջ էլ ես դա И в տեսել։ физическом это ты видел. Քանիսս կարող ենք վկայել դրա Сколько из մասին։ нас могут это Աստված շատ свидетельствовать? բաներ է արել արդեն, Бог многое уже сделал. որ ես ու դու Чтобы я и ты, չենք պատկերացրել ինչպես կլինի։ то, что я и ты не представляли, Բայց как Աստված будет, но արել է։ Бог сделал. Տեսեք առաջի Կորինթացիս ինչ անում։ 1 Коринфянам что говорит? Երկրորդ գլուխ։ 2 глава. Սա իմ ամենասիրված խոսքերից է Աստվածաշնչի մեջ։ Это одно из самых любимых мест в Библии. Իհարկե այս նույն բառերը շատ խոսքերի համար կարամ ասեմ։ И также, конечно, я могу говорить про другие местописания многие. Բայց այս տեղը տեսեք ինչ Но это место, ասում։ 9-րդ смотрите, խոսք։ 9 стих. Այլ ինչպես գրված է, ինչ որ աչք չտեսավ, ինչ որ ականջ չլսեց, ինչ որ մարդի սիրտը չընկավ, այն պատրաստեց Աստված իրան սիրողների համար։ Но, как написано, не видел того глаз, не слышало ухо, и не приходило то на сердце человеку, что приготовил Бог любящим его. Աստծո խոսքն ասում է։ Слово Божье говорит. Եթե դու սիրում ես Если ты Աստծուն, любишь Бога, եթե դու սիրում ես Աստծուն, если ты любишь Бога, այն ինչ որ աչքդ դեռ չի տեսել, то, что не видел еще твой глаз, այն ինչ որ
ականջը չի լսել, То, что еще не слышало ухо, որ այդպիսի բան եղել է ինչ որ մեկի հետ։ что с кем-то такое было. Գիտես շատերը համեմատում են, ասում են, դե ես ինչի կյանքում տենց է չլուծվեց այդ հարցը ու սպասում են, որ իր կյանքում էլ այդ հարցը չի լուծվելու։ Многие сравнивают и говорят, ну вот в его жизни этот вопрос не решился, ну и, наверное, в моей Այն ինչ жизни որ не ականջը решится. չի լսել, То, что не слышало այն ինչ որ ухо, աչքդ չի տեսել, то, чего не видел твой глаз, այն ինչ որ անգամ սրտիդ մեջ չես հասցրել երազես, и даже то, что ты не мечтал в своем сердце, не успел мечтать в своем сердце. իմ կյանքում եղել է այդպիսի В բան։ моей жизни такое Որ было. ես անգամ չեմ երազել դրա Я даже մասին, не мечтал об этом, բայց Աստված արել է։ но Бог сделал. Մի բանի պատճառով։ По одной причине. Ասում եմ մենակ ինձ սիրի, Он говорит, только люби меня, մենակ ինձ սիրի։ только люби меня. Այն պատրաստեց Աստված իրան սիրողների համար։ То Бог приготовил любящим Его. Ինչ ես դու սպասում։ Чего ты ожидаешь? Ինչի համար ես աղոթում սիրելիս։ За что ты молишься? Այսօր վերջում Сегодня в конце աղոթելու ենք, мы будем молиться, որ Աստված чтобы Бог աչքեր տա տեսնելու, дал глаза, чтобы видеть, թե ինչ է պատրաստել Աստված чтобы мы видели, что Бог приготовил քեզ համար։ для тебя. 10-րդ խոսքն ասում է. 10 стих говорит, Բայց մեզ հայտնեց Աստված իր հոգով, որովհետև հոգին ամեն բաները քննում է եւ Աստծո խորքն էլ։ а нам Бог открыл это Духом Своим, ибо Дух все проницает и глубины Божьи. Ինչ մեծ Աստված ունենք մենք։ Какой великий Бог у нас, Ինչ սիրող Աստված унենք մենք։ какой у нас любящий Бог. Որ ինքը մեզ չի ասում հավատա ու չգիտես ինչ կլինի քո հետ։ И не говорит, ну верит или не важно, что будет с Ասում է тобой. ես քո մեջ դրել եմ իմ Он հոգին говорит, я вложил свой Дух в եւ тебя, իմ հոգին կարող է քեզ հայտնել թե и ինչ եմ мой ես Дух может պատրաստել։ тебе открыть, что я Այսօր приготовил. ես հոգեվոր բաներ եմ Я խոսում։ сегодня говорю духовное. Եվ ինձ կհասկանան միայն նրանք, ովքեր փափագ ունեն Աստծո հոգու մեջ լինելու։ И меня поймут те, которые имеют жажду быть в Боге. Ու ես հավատում եմ դու ես սիրելիս։ Я верю, что это ты. Բայց ուզում եմ ասեմ, Но хочу сказать, Աստված հոգի է դրել մեր Бог մեջ։ вложил в нас Եվ նրա Духа, հոգին կարող է մեզ հայտնել, и Его Дух может нам թե явить, ինչ է ինքը открыть, պատրաստել։ что Он Այն приготовил. ինչ որ մեր աչքը չի տեսել, То, что не видел наш глаз, Они что, мелаканджи не через. приходило на ухо, այն ինչ որ մենք не չենք слышало կարողացել ухо, երազել։ и то, о чем мы не мечтали даже. Եղել է կյանքիդ մեջ, Было в твоей жизни, որ դու տեսել ես, որ հիմա Աստված կյանքիդ մեջ մի բան է արել, որ դու ասում ես, չէ էլ պատկերացնի, որ այսքան լավ կլինի։ что Бог, например, в твоей жизни делал что-то хорошее, и ты говорил, я даже не представлял, что Он может настолько хорошо сделать. Երբ որ ես հավատացյալ դարձա, Когда я стал верующим, ու իմ ծնողները տեսան, որ ես ամբողջ օրը ծառայությունների եմ, и мои родители видели, что я целыми днями на служениях, ու 27 տարեկան, и 27 лет, իրանք մտածում են, որ ես էլ չեմ ամուսնանա։ они думали, что я больше не женюсь. Բայց հիմա նայում են, ասում են, չենք է պատկերացնում, որ այսքան լավ կարող լիներ։ И говорят сейчас, мы даже не думали, что так хорошо может быть. Ու դրա նման բաներ։ И подобные Դու вещи. ինքդ տեսնում ես, որ չես է պատկերացրել, որ այդքան լավ կարող է լինել։ И ты думаешь, ты даже не представлял, что настолько хорошо может быть. Այսօր էլ И сегодня ուզում եմ քեզ ասեմ, хочу сказать, բաներ կա քո կյանքի մեջ есть սիրելիս, вещи в твоей жизни, որ դու չես էլ պատկերացնում, թե ինչքան լավ է լինել։ ты не представляешь даже, насколько хорошо будет. Ո՞վ է հավատում ինձ Кто այսօր։ верит сегодня мне? Եթե ինձ հավատում ես, Если мне веришь, Աստծո խոսքին հավատա, верь Слову Божьему. որովհետև ես քեզ Աստծո խոսքին։ Потому что я тебе говорю Слово Божье. Ամեն։ Մի անգամ Միկին ինձ ասեց, Однажды одна женщина мне ասեցի сказала, աղոթենք, я сказал, будем молиться? ասեց դե հավատալս չի գալիս։ Она говорит, ну не верится. Ասեցի ինձ հավատում ես, որ ես կարող եմ աղոթել։ Я говорю, ты можешь мне верить, что я могу молиться? Եվ Աստված կլսի իմ И աղոթքը։ Бог услышит мою Ասեց молитву. հավատում եմ։ Говорит, я верю. Ասի դե ուրեմն բեր աղոթենք։ Я сказал, тогда давай Ու молиться. հետո այդ հարցը լուծվեց։ И этот вопрос решился. Եթե այսօր հավատում ես նրան ինչ որ խոսում եմ, Если сегодня ты веришь в то, что я говорю сегодня, սիրելիս, անհամեմատ ձևով հավատա Աստծո խոսքին։ возлюбленный, тогда
несравнимо больше верь Слову Божьему. Աստված Աբրահամին ասեց, Бог сказал Аврааму, դեռ չկար։ этого еще не было. Հիմա մենք տեսնում ենք կա։ Но мы сейчас видим, что это есть. Հավատա սրան։ Верь этому. Բաներ կա կյանքիդ մեջ դեռ չկա։ Есть вещи в жизни, которых еще нету. Եթե Աստված խոստացա Если քեզ, Бог обещал тебе, եթե դու աղոթել ես դրա если ты համար, молился за ու դա это, Աստծո խոսքի и это համեմատ, согласно եւ Слову Божьему, Աստծուն հակառակ и չի, не против Бога, իմացի որ նա պատրաստել է։ знай, что Он приготовил. Ինչ ես ուզում Աստծոց։ Что ты хочешь от Бога? Իսկ որ վատ բան ուզեմ։ А если я что-то плохое буду Աստծուն просить? սիրողը ես չեմ հավատում որ վատ բան ուզեմ։ Я не верю, что любящий Бога может что-то плохое Իրական просить. Աստծուն սիրողը Աստծոց ват բան չի ուզում։ Тот, кто действительно любит Бога, Չի не ասի, может просить что-то плохое. Այս ինչին պատժի թող մեռնի։ Не может сказать, вот этого накажи, чтобы умер. Կներեք, ծայրահեղ Например. օրինակ եմ բերում։ Прошу прощения за такой Աստծուն крайний սիրողը վատ пример. բան չի ուզի։ Любящий Бога не будет просить Աստծուն плохого. սիրողը Любящий Бога, սիրուց լավ բաներ է ուզում։ исходя из любви, просит хорошее. Եվ ուզում եմ բաներ, որ էլի շարունակի սիրի իրան։ И будет просить то, чтобы продолжать любить Бога. Եվ ուզում եմ բաներ իմանալով որ նա էլ սիրում է իրան։ И он просит то, что знает, что Бог любит его. Եվ նրա կամքի համեմատ И է ուզում։ согласно его воле. Եվ դրա համար И поэтому Աստծո խոսքն ասում Слово է, Божье говорит, որ իրենից վախեցողների կամքը նա անում է։ что волю Բայաշիքսե։ боящихся его он исполняет. Դու պատկերացնում ես։ Ты представляешь? Մենք ասում ենք, Мы говорим, Տեր ուզում եմ քո կամքը կատարել։ Господь, я хочу твою волю исполнить. Աստված ասում է, Бог говорит, դու ինձանից վախենում ես, ты боишься меня, ինձ պատիվ ես տալիս, значит, ты чтишь меня, ինձ սիրում ты ես, любишь меня, վախենում ես, որովհետև սիրում ես։ боишься, потому что любишь. Ամեն։ Դրա համար Поэтому ինչ որ դու ուզում ես, то, что ты просишь, ես ուզում եմ դա անել։ я хочу это сделать. Հալելույա։ Հալելույա։ Բա մենք ջերանելի մարդ չենք Мы սիրել։ разве не блаженные люди, Որ այդ ձևի Աստված ունի։ что у нас есть такой Бог, Որ չի ասում, ես ինչ կասեմ, դա կլինի։ который говорит, не говорит, все, что я говорю, так и Այո, будет. ինքը ինչ ասի, դա кլինի։ Да, конечно, как Բայց он ինքը говорит, չի так ասում, будет, но он не говорит, Դու էլ ոչ մի բանի մասին մի մտածի։ что ты больше ни о чем не думай. Ու մենք այնպես չենք։ И мы не так, Որ что ասենք, դե Աստված մեկ է, ինչ անելու է, անելու է, ինչ говорим, ну կլինի։ что бы Бог не делал, пусть Այս делает. աշխարհը այդպես ասում։ Этот мир так говорит, Որովհետև իրանք Աստված չունեն։ потому что у них нету Бога. Եվ ասում են, դե ինչ լինելու է, լինելու И է։ они говорят, ну что будет, то будет. Ոչ։ Нет. Նրա հոգին կարող է մեզ ասել, ինչ է լինելու մեր կյանքում։ Его Дух может нам говорить, что будет в нашей жизни. Ամեն։ Ամեն։ Նա կարող է ասել, Он может говорить, ոնց դու պահես քո երեխաներին как ты должен Хранить. хранить своих детей այս աշխարհից։ от этого Նա мира. կարող է քեզ ասել, Он может сказать тебе, ում հետ հաղորդակցվես, ում հետ ոչ, որպեսզի С վնաս кем? չկրես։ общаться, а с кем не общаться, чтобы не было проблем. Նա կարող է քեզ ասել, Он может говорить, որտեղ գնաս, որտեղ куда չգնաս։ идти, а куда не идти. Նա կարող է քեզ Он ասել, может тебе ինչ говорить, ծրագիր ունենաս, ինչ ծրագիր какие планы չունենաս։ иметь, а каких нет. Նա կարող է ասել։ Он սիրելիս։ может говорить. Բայց երբ որ մենք Но когда мы սպասում ենք նրանից, ожидаем от այդ него, ժամանակ նա պատրաստ մեզ հայտնելու։ тогда он готов нам явить. Հենց իմանոր գաղտնիք ասեցի։ Сейчас я сказал тайну, секрет. Երբ որ ես ու դու Когда я и ты հավատում ենք, верим, որ ինքը պատրաստված բաներ ունի, что он имеет что-то приготовленное, նա այդ հավատքին պատասխան է տալիս։ тогда он дает ответ на эту веру Եվ իր հոգով հայտնում է, и своим духом թե открывает, ինչ է պատրաստել։ что он приготовил. Այդ նույն գլխում 12 խոսքը կարդամ։ В той же главе 12 стих. Եվ մենք ոչ թե այս աշխարհի հոգին առանք, այլ այն հոգին, որ Աստվածանից է, որ ճանաչենք այն բաները, որ Աստվածանից տրվեցավ մեզ։ Но мы приняли не духа мира сего, а духа от Бога, дабы знать дарованное нам от Бога. Փաստորեն, То есть Աստծո հոգին, Дух Божий, որ Աստված մեզ տվել է, который Бог дал нам, նա կարող է Он может եւ նա ուզում է и Он хочет ցույց տալ մեզ, показать որ нам, մենք ճանաչենք, чтобы мы знали, թե ինչ է Աստված արդեն մեզ տվել։ что Бог уже даровал нам, что Он дал нам. Ամեն։ Ինչ ես սպասում դու Աստծոց։ Что ты ожидаешь от Бога? Եկ մտածենք սրա մասին։ Давайте думать об этом. Մտածի սրա մասին։ Думай об этом. Տեր ինչ ես պատրաստել։ Бог что приготовил? Ինչ ես պատրաստել իմ ընտանիքի Что համար։ приготовил для моей Ինչ семьи, ես պատրաստել իմ երեխաների для моих համար։ детей? Այսօր ուզում եմ ասեմ քեզ սիրելիս։ Сегодня хочу сказать Нахер тебе, вараж. возлюбленный, прежде всего, Բեր գնահատենք այն ամենը, ինչ Աստված տվել է։ давайте ценить то, что Бог приготовил. Եկ գնահատենք այն ամենը, ինչ որ Աստված տվել է։ Давайте ценить то, что Бог приготовил. Հենց հիմա գիտակցի, Прямо сейчас осознай,
Ինչ ա տվել քեզ Աստված։ Что Бог дал. Եկ գնահատենք։ Давай ценить. Չմտածենք որ դա այդպես է լինելու։ Не думай, что оно так и будет. Դες նրանք ովքեր երեխա չեն ունենում։ Те, кто не имеет детей, Նայում են նրանց, смотрят на тех, ովքեր երեխաներ ունեն։ у кого есть дети. Եվ ասում են ինչ երանելի են։ И говорят, какие они блаженные. Բայց լինում է որ ովքեր երեխաներ ունեն։ Но бывает так, что те, кто имеет детей, Իրանց համար այնքան սովորական է որ для իրանք них настолько երեխաներ ունեն։ это обычным явлением уже является. Եվ նա որ չունի, Кто-то не имеет. ասում է եթե ես ունենա, Он говорит, о, если бы я имел, միթե ես չէի գնահատի։ разве я бы не ценил? Ինչ որ ունես կյանքիդ մեջ։ То, что ты имеешь в своей жизни, Ում որ ունես կյանքիդ մեջ։ кого ты имеешь в своей жизни, Եկ գնահատենք։ давайте ценить. Հիշի դա Աստված ա տվել քեզ։ Помни, что это Бог дал тебе. Աստված ա քեզ տվել։ Бог дал тебе. Ամեն բարի տուրքը երկնքի հորից ա գալիս։ Всякое доброе даяние от Отца Неба. Եկ գնահատենք որ Աստված տվել ա։ Давайте ценить, что Бог дал. Ուրախացի քո ընտանիքով։ Радуйся своей семьей. Ուրախացիր քո երեխաներով։ Радуйся своими детьми. Ուրախացիր քո հարազատներով։ Радуйся своими родными. Դրանով երանելի տես քեզ, Тем самым ты себя увидишь блаженным. որովհետև դու երանելի ես։ Потому что ты блажен. Եվ ես քեզ կասեմ, И я скажу тебе, եթե դա կորել է, если оно пропало, ինչ որ ձևով արդեն սովորական է ամեն ինչ, и что-то уже стало просто обыкновенным, ուղղակի թույլ տուր Աստծո հոգին քո մեջ գործի։ просто позволь, чтобы Дух Божий Եվ դու действовал. կտեսնես ինչքան երանելի И մարդ ты ես։ увидишь, насколько ты блажен. Աստծո հոգին ա մեզ հայտնում И սիրելիներս, Дух Божий открывает որ нам, մենք տեսնենք ինչքան երանելի ենք, чтобы мы видели, насколько мы որ Աստված блаженны, այնքան բաներ ա մեզ տվել, что Бог столько всего уже дал нам, որ այդքանը տեսնելով, что, видя все это, որ ուզում ես դու ուղղակի լինես մարդ, որը էլի իրանից ա սպասում, что ты хочешь просто быть человеком, который также от Него ու ожидает. Աստծո խոսքն ասում И է, Слово Божие говорит, հենց դա Աստված Աբրահամին համարեց արդարություն։ и именно это Бог вменил Аврааму в праведность. Ամեն։ Ես վերջացնելու եմ։ И я завершу. Իհարկե մեր կյանքում բաներ կան։ Конечно, есть в нашей жизни Մենք դեռ չենք տեսնում բնական կյանքում, что-то, что мы не видим в естественной բայց жизни. մենք պետք է շարունակենք Но мы должны продолжать ապրել жить, երանելի կյանքով, жить блаженной жизнью, որ ունենք մեկին, что имеем того, որ ամեն բան արդեն տվել է մեզ։ который уже дал нам все. Ամեն։ Аминь. Ես տեսել եմ, որ ասում են, ես երանելի եմ, որ Աստված ունեմ, Я видел, что говорят, я блажен, что имею Бога. բայց իրականում իրանք այնպես են ապրում, որ իրանք կյանքում էլ բան չի Но в փոխվի։ действительности они так живут, что в их жизни как будто ничего не Ոչ поменялось. իրենց դու երանելի ես, որ Աստված Нет, ունես։ возлюбленный, ты блажен, что ты имеешь Երբ քո Бога. կյանքում И в բաներ твоей կան կփոխվեն դեռ, жизни есть вещи, которые еще եւ поменяются. լիքը բան կա, որ Աստված И еще պատրաստել է քեզ։ многое, что Бог приготовил для тебя. Վերջի տեղ ուզում եմ կարդալ։ Последнее место хочу Եբրայեցիս прочитать. 10-րդ գլուխ։ Евреям 10 глава. Եբրայեցիս 10, Евреям 10 глава, 36 խոսք։ 36 стих. Որովհետև համբերություն է պետք ձեզ, որ Աստծո կամքն անելով խոստմունքը ստանաք։ Терпение нужно вам, чтобы, исполнив волю Божью, получить обещанное. Բաներ կա, որ պետք է համբերենք։ Есть вещи, которые нам нужно терпеть Ու շարունակենք Աստծո կամքը անել и սիրել։ продолжать исполнять волю Божью. Որովհետև միայն մի քիչ ժամանակ Потому что еще немного времени. եւ նա որ գալու է կգա եւ չի ուշանա։ И тот, который грядет, он придет и не опоздает. Քո Աստված երբեք չի ուշանա։ Твой Бог никогда не опоздает. Մենք տեսել ենք, Мы это видели, որ մեր Աստված մեր кյանքում չի ուշացել։ что наш Бог в нашей жизни не опаздывал. Անկամ բաներ կա, որ թվացել է, որ ուշանում է, И казалось, что он опаздывает в некоторых вещах. բայց ինքը չի ուշացել։ Но он не опоздал. Մենք հետո ենք հասկացել, որ Мы չի потом это ուշացել։ поняли. Քո Աստված չի ուշանա։ Твой Бог не опаздывает. Միայն թե շարունակիր Просто продолжи Աստծո կամքը անել исполнять волю Божью եւ համբերիր։ и ожидать, Ցավոք терпеть. սրտի, К сожалению, տեսել ենք մարդիկ, мы видели людей, որ չեն համբերել։ которые не терпели, не Դուրս են եկի ожидали. Աստծո կամքից, Они вышли из воли Божьей, մեղքի մեջ են ընկել, впали в грех, թողել են Աստծո ճանապարհը։ оставили пути Божьи, Մտածել են, որ լավ կլինի, думали, что будет хорошо. բայց առանց Աստծո Но без Бога ոչ մի լավ բան չի կարող լինել։ ничего хорошего не бывает. Եվ քո Աստված չի ուշանում։ И твой Бог не опаздывает. Եվ 38 խոսքն ասում է. И 38 стих говорит, Բայց արդարը но праведный հավատքից կապրի։ верою жив будет. Ինչ հավատք։
О какой вере? Երբ որ դու հավատում ես, Когда ты веришь, որ Աստված պատրաստված բաներ ունի քեզ համար։ когда ты веришь, что у Бога есть приготовленное для Մենք тебя. այս խոսքը շատ ենք լսել։ Мы это слово много раз слышали, Արդարը հավատքից կապրի։ что праведник верой уже будет. Սիրելիս, եթե մենք Քրիստոսով արդարացած ենք, Если мы во Христе оправданы, մենք պետք է սпасենք։ мы должны Մենք ожидать, պետք է հավատալ։ мы должны верить, Մենք պետք է տեսնենք։ мы должны видеть. Եվ Աստծո հոգին մեզ կհայտնի, И Дух Божий թե явит нам, ինչ է Աստված պատրաստել что ինձ ու Бог համար։ приготовил для меня и тебя. Այստեղ մարդիկ կան։ Здесь есть люди, Հելի չգիտեմ ում հետ եմ խոսում։ я не знаю, с кем я Բայց говорю, ուզում եմ քեզ ասել։ но хочу сказать, Դու գիտես քո կոչումը, ты знаешь свое призвание, բայց дու գիտես, но ты знаешь, որ դու քո կոչման համար արդեն այդքան չես վառվում Աստծո կրակով։ что ты не горишь так для своего призвания, Божьим огнем не Ու դու горишь. մտածում ես, И ты думаешь, որ ես իմ կյանքի նպատակներին что я կհասնեմ։ достигну цели своей Ուզում жизни. եմ քեզ ասել, Хочу сказать, Աստված ավելի մեծ նպատակներ ունի у քեզ Бога համար։ есть большие цели. Մնա քո կոչումի մեջ։ Пребывай в своем призвании. Տես թե Աստված ինչ հոգևոր պարգև է քեզ И ты տվել։ увидишь, какой Бог дал тебе духовное Տես թե призвание. Աստված ինչ ձևով է ուզում քո մեջ գործի սիրելիս։ И увидеть, каким образом Бог хочет действовать в твоей Երանելի жизни. մարդ ես դու լինում։ Ты блаженный Երբ человек որ տեսնում тогда, ես, когда ты թե ինչ видишь, հոգևոր օրհնություններ ա դրել քո какое մեջ, духовное благословение Бог вложил в որ тебя. Աստծո հոգին գործում է քո մեջ, Чтоб Дух Божий действует в Աստծո тебе. հոգին գործում է քո միջոցով։ И Дух Божий действует Ու դու через այն тебя. մարդկանցից չեն, որ միայն խոսում են, И ты не из тех Աստծո людей, которые խոսքը, просто говорят Слово Божье. այդ դու մի մարդ ես, Но ты человек, որի մեջ Աստծո հոգին в գործում է։ котором действует Дух Божий. Եվ այն ինչ որ երկնքում ինքը И պատրաստել то, է, что Он приготовил на небесах, սկսում է քո կյանքի մեջ գործել։ начинает в твоей жизни Եվ դա действовать. նյութականին անգամ չի վերաբերում։ И это не касается Դու материального. հոգևոր կյանքի մեջ, Ты в духовной жизни, դու Աստծո մարդ ես, ты Божий եւ человек, Աստված գործում է քո и միջոցով։ Бог действует через тебя. Եվ դա է И երանելությունը։ это սիրելիս։ блаженство. Որովհետեւ մենք շատ ենք խոսում նյութականից, Потому что мы много говорим о բայց материальном. ամենամեծ երանելությունը նա Но է։ самое большое Երբ որ блаженство, Աստծո Սուրբ Հոգու պարգևները քո մեջ գործում когда են։ дары Духа Святого действуют в Եվ тебе. Աստծո խոսքն ասում է, И Слово Божье որ говорит, օրհնյալ է Աստված, блажен որ Бог, մեզ օրհնել է который благословил ամեն нас հոգևոր всяким օրհնություններով, духовным благословением երկնավորներում, в небесах Հիսուս Քրիստոսի во միջոցով։ Христе Иисусе. Եվ այդ օրհնությունը ինձ ու քեզ է И это պատկանում։ благословение принадлежит мне и Եթե тебе. դրա մասին չես Если մտածել, ты не думал об этом, սկսիր աղոթել դրա համար։ начни սիրելիս։ молиться за это. Տեր գործիր իմ մեջ։ Господь, действуй во Սուրբ мне. Հոգի գործիր իմ մեջ։ Дух Святой, действуй Որ во ես мне. միայն խոսացող Чтобы չլինեմ։ я не был только Որ человеком, ես который միայն говорит, հավատացյալ չկոչվեմ։ не просто назывался Ես верующим. ուզում եմ քո հոգին իմ մեջ Я хочу, գործի։ чтобы Твой Дух Ես действовал ուզում во եմ քո мне. կամքը կատարել։ Я хочу исполнить Твою Եվ волю. ես գիտեմ, И я знаю, այն ինչ որ դու պատրաստել то, ես ինձ что Ты համար, приготовил для меня, դա լինելու է իմ կյանքի это будет մեջ։ в моей жизни. Ես տեսել եմ երիտասարդներ, Я видел молодежь, որ նրանք ծառայել են, которые служили, ամուսնացել են, գնացել են եկեղեցու։ женились и ушли из церкви. Ու հարց, И вопрос. ամուսնություններ վերջնակետը։ И свадьба это конечная точка? Ոչ, Нет. դա վերջը չի։ Это не точка. Это не конец. Աղաչում եմ քեզ Հիսուս Քրիստոսի անունով։ И умоляю тебя во имя Иисуса. Տիրոջ ճանապարհներից դուրս չգաս։ Не выходи с путей Божьих. Բաց չթողնես քո կոչումդ։ Не оставляй твоего призвания. Ով ենք մենք Кто мы այս կյանքում, в этой жизни, եթե մենք Աստծո կամքը չանենք։ если мы не будем исполнять волю Ով Божью? ենք մենք, Кто мы, եթե Աստված չգործի մեր կյանքի если մեջ։ Бог не будет действовать в моей жизни? Եվ գործելը դա այն չի, որ խնդրեցի տվեց։ И действовать это не означает просить, и Он дает. Գործելը այն է, Действовать это Որ то, դու գիտես, что ты որ знаешь, նրա հոգին քո մեջ, что Его Дух в тебе, եւ նրա հոգին գործում է քո и մեջ։ Его Дух действует в Եվ тебе. դու այս աշխարհում И в этом мире նրան ներկայացուցիչն ты ես։ Его представитель. Եվ դու նրան ներկայացուցիչն ես։ И ты Его Քո представитель տան մեջ, в твоем доме, քո երեխաների համար, в жизни твоих детей, քո հարազատների մեջ в жизни твоих եւ родных. այս աշխարհի մեջ։ И в этом мире